Շանթ հեռուստաընկերությունը և HD Production-ը ներկայացնում են։ Շատացին։ Դարեն, բարձր դրամատուրգիան համար շատ մերսի, Տղերք ջան։ Այս ծափահարությունները ձեզ սրտանց։ Եկեք մի հատ էլ համարասի աղջիկներին ծափահարենք, հա։ Հանդիպ։ Հավանեցիք պարերը, դեռ կհանդիպենք իրենց հետ։ Այն շատ խանդոտ կանայք երևի տենց պարերի ժամանակ ամուսնուն էին նայում, չէ՞։ Որ ամուսինը չնայի պարողներին, տենց կա ինքը քեզա նայում, որ դու ուրիշտեղ չնայի։ Շատ խանդոտ կանայք ունենք դահլիճում, խոստովանեցեք, հա։ Որո են վերջերից ճալատ, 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 հա ունենք, ինչ կա որ։ Չէ, գիտեք, չափի մեջ, օքեյ է, նորմալ, չափի մեջ, տղամարդու դեպքում էլ կնոջ էլ, բայց որ չափը անցնում, ամեն մի հատ կետ կա, որ այստեղը դա է հասցնում, չես ժողում, խանդում ա, թե ուրիշ ձև ներվերիդ ազդելու տարբերակ չի գտ, չչունի ասենք, կոնկրետ, ասենք զանգ ա գալի, տանն ես զանգ ա գալի, ընկերը զանգում ա, մտնում ես սենյակից, խոսում ես, դուրս ես գալի, հոպ, պասպորտ կոնտրոլը կանգնած ա, գալի ու փոխնում ես տեղը, ով էր, ասում ես ընկերս էր, Արտուրն էր, Արա ինչ, մետ ինչ ձեն այն, արոտավայրա ինչ աջ ես ժորը, դու էլ ասմ ես բահա, լրիս ասական զույթ է, բան չէ իր առանձին խոսում, հոնց ասմ ես նենց բաներ, որ կոմոտիս չէի կարա խոսայի, օքեյ չի, ասմ է չէ, օքեյ չի, ուրեմը գաղտնիկ ունես ինձնից, ուրեմը մի բան թաքուն Դիպաց ասում ես ինչ էիք խոսում, ասում ես կյանքս, Արտուրի գեմարոնա դու սեքե, մի խայտարակ վիճակա, մոմիքներ, պրացեդուրաներ, ոչ մի բան չի օգնում, ահը, նոր սիրտ ընգնում ատեղը, հետ էլ ընկերը տա, բա որ մի հատ աղջիկ զանգի, կամ կին, պատկերացնում եք ինչ օրը կդնի, հետ էլ լրիվ ուրիշ գեմարոյա մի հատ Հրաշք եք ու, հրաշք կանայք, իմ որ խանդում եք, բայց ցույց չեք տալիս, է ասենք ինչ-որ տեղ, հարսանիքի քեֆի տեղը, բան, պարում ես, հետդ մի հատ աղջիկա պարում, հետդ որն ա, դեմդ, ձեռները վերև բարձրացրած, հայկական ա պարում, զուտ, ուղղակի մեկ ու մեջ պարելուց դեմդ անգնում, արա զգում ես հետևից, կինդ նստած ա սեղանի շուրջ ենթադրում, երկու ասենց ջուղթ լազեր ծակում ա վիզը, հայացքից կոտրվում ա այս վզիտ ոսկորները, ջլերը, մի կերպ պարը վերջանում ա, գնում ես ձեր սեղանի մոտ, նստում ես կնոջդ կողքը, նայում ես դեմքին, դեմքը ոչ մի բանով չի տարբերվում սեղանի վրա դրած ռոքֆոր պաներից, նույն հոտած դեմքը, նայում ասում ա, լավ էլ պարում էիր, հա ասում ես մերսի կյանքս, բայց ինքը ուրիշ բան ա ուզում ասի, պարզ ա, չէ, ասում ա, բոլոր քեֆերին ես սենց լավ տժժծնում, Ուղղակի գիտեք որն ա, որ ինքն ա համոզել պարես, վեկաց պարի, երի ու դու բիծա չես անտան, վեկաց, հենց վերես կանում, հապ, լավ էլ պարում էի, լավ տժստու, լավ զույք է իր գտել ասում ա, լավ բարերով վատ բաներ են ասում, ճոք էլ է, ծր գովեստի խոսքերով տրաս անես մեկին, պախարակես, ուտենց ներվայնացած վիլկ են վերցնում, խրում ա խոզի չալաղաջի մեջ, բայց չի բռնվում, ինչի պետի չի բռնվում, ինքան ներվային ա մցնում, ինքը հանում ա այդ, Ինքը երևի մտածում ա ոչ թե դա չալաղաջ, այլ քո ներվերն ա, այտես ծակրտում, այտես։ Ֆրում ա նայում ա դեմքին, ասում ա մի հատ օգնի, տեսնում ես չի ստացվում։ Ուրիշ էլ ներ, հեմի օգնել էր, դրել էր ամանի մեջ, ու ցույց ա տալի են դեմի տրճիկ տվող աղջկան։ Գիտեք պատը որն ա, կանայք, որ դուք ինչ որ մտածում եք, Աղբեր չեք ասում, որ մենք էլ հասկանանք ինչ ա կա, դուք փորձում եք նենց անեք, որ մենք հասկանանք, ասենք կարա, չէ ասի, դուրս չեք ա, որ այդ աղջկա հետ պարում էիր, կամ որ այն մեկին երկար էր նայում, չէ, ինքը գերադասում ա ինքը քեզ երկար նայի, որ դու հայացքից կաշկանդվես, ջոկես, գնաս ընգնես անցյալի գիրկը, հասկանաս ինչն ես սխալ արել, ջոկես, ինքնա խարազանվես, ինքնա դատապարտես քեզ, ինքնա պախարակվես, վերջում ձեռից պատարակ հաղավեք, ալես կոխես սիրտդ պրծնես։ Որ սարքող կանայք են լինում, եմ որ ինքն ա սարքում պատմությունը, բերում-բերում հարմարացնում ան այնստեղ, որ տալախ խփի, հա, ինքն ա հորինում, ասենք գործից հոգնած, գալիս ա տուն ամուսինը, ասում ա կոֆե դնեմ խմես, թե քեզ գործի տեղը տված կլնեն կոֆե արդեն,
ένα κοφέντο βελχαλοκίστνα σαν. Χάντι τεσσαράνερι σενάριστνα, ελ. Νουμάν κενοτσέτ αχαβούρα, երդվում. Ուր գնաս պրծում չունես, դաշ ասեն գնում ես պանիխի դա. Դաս ընկերոջդ հերն ամացել ասեն, գնում ես, գալիս ես տուն, ասմա, ուր էիր, ասմ ես պանիխի դա, ինչ կար բա, իը, ռիշ պտիմներ, դա գաղ, մոմեր, ծաղիկներ, Մոցարտի Լակրիմոսա, լացող կանհայտ, ինչ պտիլներ, ուղղակի երեկ ասացիր կարողա չգնաս, էդ ինչ եղա, որ փոշմանեցիր, ուզում էիր դասարանցիներիդ տեսնեիր, հա, երևի, մտածում էիր երևի են սիրուշիկն է կլնի, հա, դասարանիդ, ընդեղ, են անշնորքը, արա դե որ գիտես անշնորքա, ուրեմն չերեք է պանիխի դայի պարշ, չես խանդում, առհասարակ շատ կանանց հետ եմ շփվել ու հասկանում եմ, որ մենք ծնված չենք այնպես, որ իրար հասկանանք. Ես երբեք չեմ հասկացել ձեր դրամաբանությունը, ձեր մտածելակերպը, լոգիկան. Շփվելը դեռ մի կողմ, ինչքան կանանց եմ ես խաղացել, մարմնավորել, մեկ այլի չեմ հասկացել ձեզ, ելի կանայք։ Եկեք մի հատ անցնենք այդ կերպարներով, կուզեք, հա՞։ Տեսնենք դահլիճում կան այդ մասնագիտությունները։ Օրինակ, ինչ կան դեռ խաղացած։ Ուսուցչուհիներ կան դահլիճում, մանկավարժներ։ Այո, եկեք ջերմ ծափահարենք, շնորհավոր ենք։ Շնորհավորում ենք ձեզ։ Էլ ինչ մասնագիտություններ կան, արագ նայենք, դիմահարդար ունենք, ովքեր են դիմահարդար, ծափահարեք։ Բայց հենց վերջանում ա ներկայացումը, 20 հոգի դիմահարդար ստորիներով բան են անում, նշում, հաջորդը, տնային տնտեսուհիներ դե լիքը, չէ, ովքեր են տնային տնտեսուհիները, ձեզ էլ ծափահարություններ, շնորհավորանքներս, դա Սիրակ, Դայակ, այս բնագավառից մարդ ունենք, չունենք, Էլոսանո ունինք դալիջում, հաջորդ, հաշվապահ, հաշվապահներ, վերջերն են հաշվապահները, ճոկեցի, հաշվի հաշվել են, ճոկեր են, որ վերջի տոմսերը ձերա տալի է ժանա, դեզել ճապահացին, չնորավորանքը, կտվորուհի կա դալիջում, բոլորին, մատնահարդար, դուք բոլորի հետ ծապ տվեցիք, բարեզես, հատնահարդար կտվորույին, այս որ հատնահարդար, դեղ ինչ կա, ճա, ժեկի կնիք, համատիրություն, բան, ով ունենք, մայրապեց, բուշքույր, ակնաբուշ, բժշկական ոլորդը միատ ծափահարեք, ովքեր ունենք, ձեզ հատուկ ծափահարություններ, սիրելիներս, այ հենց հիմա շտապօգնության բուժանձնակազմն էլ այստեղ, որ ես լիշտով ազելով գանձես փրկելու, ասենք, ծիծաղից մեռնում ա մեկը, ձեզ էլ շնորհակալություն, եկեք մեր բժիշկներին ևս մեկ անգամ, ծափահարենք և բոլոր բուժքույներին շնորհավորենք, էլ ունենք կերպար, վերջացավ, իներցիայով շեշտում եմ այն, պատատա, շատ դժվար էր ես կերպարը խաղալը, ասեմ ինչի, չեր ենչ չէ դս ծանրացնում եմ, ու գիտեք ինչ դժվար էր մրմնավորել մրմնավաճարի կերտեր չէ, ուղակի փողոցում էինք նկարում մի դուբլը, չգիտեմ նկատած կլինեք, թե չէ մեր վիդեո արտադրության մեջ, առհասարակ HD production-ը ունի սկզբունք, ամեն ինչ փորձել անել հնարավորինս լավ և բնականին մոտ, ու որպիսի սա էլ բնական լիներ, գնացինք այդ որտեղ իրանք կանգնում են, այդտեղ նկարեցինք նաև փողոցում, դե գիտեք տղամարդիկ որտեղ են կանգնում, չէ, էլ դեմքին, բնականում կանանց հետ է, չէ, որտեղ էր կան Երևանում, ովքեր ենք մարմնավաճ, չէ, էտ իչ բարա չենք լսել, մի խոսքով գնացինք էտ Երևանյան լճի կողմերը կանգնեցի բան, ու առաջինը նկարահանում էինք օբշի կադրը, չգիտեմ, ովքեր տեղյակ ենք իմանան, ովքեր չէ, արագ բացատրեմ, օբշի կադր նշանակում է ընդհանուր, այսինքն հերվից են նկարում, բոլորը կադրում են, հետևաբար իմ կողքը չէր կարող անձնակազմից, տեխնիկական, ադմինիստրատիվ կազմից մարդ լիներ, բոլորը գնացել մտել էին օպերատորի հետևը, կոպիտ հնչեց, բայց ընդեղ հասկացա, ու տենց ես արդեն ռեժիսորը ռեկ, բան, պատրաստ, մատոր, բան, մատորը տվեցին, մեր կու ատմազերս դզեցի, արդեն մտա կերպարի մեջ, ուզում եմ խոսամ, միկրավոնը վրես խպ, ուզում եմ խոսամ, ճրրրրը, մետա ավտու կանգնեց, կոնկրետ խոսասնումա, կոնկրետ, խոսասնելոր նա անպարկեշտ արտահայտություններ, առաջարկություններ,
Արա մի չեմ կարող ոչ մեկի օգնության հասեմ, նրանք էլ ինձնից տականք այդ արումով, էլ, տեսել են սենց մի հատ փխկլոյա եղել, թողել են տանջվեմ, հեմ ու ծավը տանեմ բանքում, կրետ խող, ասի, չգիտեմ ոնց ծրեմ, էլի, ասի դել չմանրանամ, ով եմ, ինչ եմ, ոչ էլ պետք է, հենց այդ կերպարի մեջ ասի ենգեր, գնա, ճամպը չարունակի, գնա, ստեղից վա, հա չի գնում, ասի ախպեր գնա, գնա, ասի էլի, գնա, աշխատում ենք, ասի բան, աշխատում եք, ես էլ եկել եմ, չի հասնի, ասի ախպեր ես տղա եմ, ես մի մոմենտ պաուզա տվեց, ասեց, ավելի լավ ախպեր, ասի ոնց ավելի լավ արա, ասի դերասան եմ, եղբայր, ոչինչ ընկեր, ավելի լավ, ոչինչ, գիտի ռալիվեի գրեմ ասում, ախմախ, Վերջ էլ ճար չկար վեր ադմիններից մեկին, ոսկան, ոսկան, ձեն եմ տալի, երևի տենց մտացեց ոստիկան եմ ասում, թե ինչ կշեց գնաց, կոնկրետ ոտը կախ էր կցեր, հասկանում, ինչ եմ ուզում ասել, մի ժամ ժամ ու կես ես ես կերպարի մեջ մնացի ու հասկացա ինչ դժվար ա մեր խեղճ մարմնավաճառուհիների գործը, իսկապես, ինչ զրկանքներ են կրում, ինչ տանջանքներ են քաշում այդ բռի անկիզ հաճախորդների ձեռքը, դրա համար էլ երևի գնում են Դուբայներում, Եվրոպաներում են փող աշխատում, ինչ այլոց ես Եվրոպայում էի, երևի գիտեք, վերջերս եմ վերադարձել հյուրախաղերից ու Փարիզում ներկայացումների անգամ մի օր ազատ կար, այնտեղ ծանոթ տղաներ կային, պտտեցին ահագին հետաքրքիր բաներ տեսանք, հրաշալի ճարտարապետություն, դե գիտեք, ինչ բան, Փարիզ, աշխարհի մայրաքաղաքը, ու նենց եղավ, հատուկ չէ, նենց տեղ գնացինք, ինչ-որ տենց մարմնավաճառների տեղ էր, զգացի էլի, որ ինչ-որ բան, բայց շատ կիրթ, գիտեք, ասի ես ինչ ա, ինչ-որ լույսեր բան, կարմիր կապույտ, հետաքրքիր երաժշտություն, ասեց հա դե մարմնավաճառն են, արա այդ ի՞նչ ցիվիլ, վիտրինայի հետևը կանգնած են, որ կոնկրետ քեզ կանչում են երաժշտության տակ, ոնց որ բեմադրություն ելներ, բան, տեսի քեֆդ գալիս ասից, ապուշացած նայելով գնում են, գնացի, գնացի, մեկ մի հատ հարազատ ձեն լսեցի, ձեն չէ էլի, հարազատ լեզու կարելի ասել, Կժվելա ինչ 40 եվրո ա, մեկ հետ հուշում, դրան ասա 40 եվրո Էֆելյան աշտարակի կրիշից ցույց չեմ տա։ Վայ ասի մերնեմ սրա կյանքի, լիսում դտա։ Ես նայում եմ վրեն, մոռացել եմ, որ կարողա ճանաչի, նայեց ճանաչեց, իա, այս ինչ անուշ ապեր ենք ստացել։ Ասի մերսի, ասի, ոնց եք, ասի լավ, դուք ոնց եք, ես իմ ոնց տենում եք, ասի դե ոնց տենում եմ լավ եք, էլ Վերջը խոսացին բանակ են, արի գնանք ձեզ պատիվ տաման, ասի չէ չէ մերսի, գործիտ նայի, ծավուկան, գործերից է պետնին, բայց շատ ջիգյարով աղջիկ էր, գնանք մեր բանը, լույի վետերոկը պատի, ասի չէ մերսի, մեր հայրին, մեր հայրենիքին, բարևներ կտանեք, բան, մեր Հայաստանը հուզվեց վերջում, շատ շատ հուզական ենք, ապչունի ինչ մասնագիտություն ունենք, չէ, ինչ տարիք, ինչ սեր, բայց հուզվում ես, Հայաստանը, բան, շատ հուզվող ենք, Ես վերջերս եմ հասկացել, ամեն ինչից սկսել ենք հուզվել վերջին ժամանակներում, ասենք Facebook-ում թերթում ես, ինչ-որ ռոլիկներ, վիդեոներ են գալի, բան, մի հատ այս տխուր երաժշտությունը լինում ես մի քիչ բան, մի անգամից աչքերիցդ գնում ա արցունքները, չեք նկատել, ասենք հիմնականում տեքստեր ա գրվում, չէ, ախմախ, պրիմիտիվ, ոչ թե կարաոկեին, որ երգես, այլ ինչ-որ հանճարեղ մտքեր կան պրիմիտիվ, ասենք Սիրիր հորդ ու մորդ, արա ասում ես հլնա եվ ոնց մտքովս չէր անցել, ես ես կան վաղ մտացում եմ ասում տենասում պտի սիրեմ արա, հերթում թերթում ես մի կիչ է կյանքում ամեն ինչ անցողիկ է, ուզում ես տակը գրես ամեն ինչ բացի ես ախմախ վիդյոներից, սա հավերժա, որ կան գիֆեր, առանց երաժշտության են, ջիֆա կոչվում, գիտեք, ինձ աղոթող ձերքեր, հիմնականում թենց ուգրաժատ են անում, եթե սա չուղարկես 20 հոգ, մի հատ ինձ ուղար, հեսա, սքրին եմ արել, ուղարկիր սա քո 20 ընկերներին, հակառակ դեպքում քո տատիկ է կմահանա, չի հանդիպել ձեզ այդ ախմախությունը, արժը, մի օր սրանցից մեկին ուզում էի գրեի, դուք կրվար ապեր, իմ տատիկը արդեն 20 տարի ա մահացել ա, շատ կներեք արտահայտությանս համար սիրելի կանայք, բայց ոնց գցում բռնում եմ, սենց բաներն էլ եք դուք հորինում, կանայք այսինքն, հա, հա դե էլի դուք սարքելու վարպետ եք, ինչ ուզեք սարքել, տղամարդու հեչ պետքն է սենց բան սարքի, տղամարդուս կեն փչացած տեփսելը չի սարքում ես 15 տարի, բաց հոսանքով լրված ապասնին, ապրում են, հա, դենց վախենալու բանով, ասենք դուք սարքելու, ոնց ասեմ, դուք առավոտը զարթնեցիք, դուք եք որոշում ինչ սարքեք,
Օրինակ, եթե տրամադրություն չունեք, կարող եք ամուսնու կյանքը դժոխ սարքեք։ Տրամադրությունը տեղն ալնում, ինչքան էլ վատ մռայլ օրա, կարող եք այդ օրը տոն սարքեք։ Ասենք ընկերուհիներին կան չմա, դուք ովքեն մի հատ բիսկվիտ ադնու, բիսկվիտը չվարվեց, սյո, հերիք արդեմ, որ օրը դառնա տոն։ Կամաց, կամաց մենք էլ վարակվեցինք ձեզնից, այ էտա վատը։ Նայում ես տղեկին, արա էտ ինչ ձև են օրը տոն սարքում, ասենք աղջկան առաջարկություն են անում ամուսնության, էտ ինչեր են անում, զարմանում ես։ Օրինակ առաջ ոնց էր, հիշում եք, հորդ մորդ վերցնում էր մի հատ կանյակ էր խփում ձերի տակ, գնում էր աղջկան ուզելու, տալիս էին ընտիր, չէին տալի, մի երկու շաբաթից մի հատ ուրիշ կանյակով ուրիշ աղջկա էր գնում ուզել։ Հիմա տղեկը էտ էքսկլյուզիվ, կրեատիվ, բան հետաքրքրաշարժ առաջարկություններ, բան, ասենք կարող վերտալյոտ իջնի մեջից, այս առաջարկությունը թափվի, բան, աստղեր են բերում, երկիջ, երկչույջ, գիտեմ, ամեն ինչ, որ պատահական են, ասենք ասում են կյանքս գնանք թաղում, գնում են թաղում, մեկի դագաղը դմ տրակում ա, մեջից վարդի թերթիկներ ա թափում, մեռելը հելնում, Հրմատ ես նա պսակի վրա գրածա, լիլո ես կես սիրում է, լիլիթին սիրելիից էլի տենց պսակ։ Սիրելի հանդիսատես, ձեր խնդրանքով ավելացրել ենք ասի ասեմ ստենդափ կատակերգության եվս մի քանի ներկայացումներ։ Մայիսի 3-ին, 5-ին և 9-ին ժամը 19:30-ին Սունդուկյանի անվան թատրոնում։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը, քանի որ դրանք սպառվում են շատ արագ։ Ասի ասեմ, չասեք չասեց։ Այսօր հղիներին դե անդրադարձանք, չէ, բայց էլի կուզեմ այս մասով մոտենալ այդ թեմային։ Հղիները ոնց ա, որ գնում են երեխայի սեռը որոշելու, առաջ քանի տարի առաջ ոնց էր, գնում էին, նայում էր բժիշկը, նայում էր, «Վայ, հինա, բուբուլիկը երևաց, բուբուլիկը երևաց, վայ, բուբուլիկը», պապային ասում է, «Բուբուլիկը», արա պապա մի հատ տղեկին հավաքում է, բուբուլիկ փարթի էր գնում ընդեղի, չեմ լույս խմում էին, արա էր գոս, բուբուլիկը, լա, բալա, բուբուլիկը, լա, բլու, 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 ավելի հետ գնանք, ավելի հետ, 20 տարի առաջ, 30-40, ավելի բնական կյանքին վերադառնանք, երեխեն ծնվում էր, իմանում էին ինչա սերը, հա? Իսկ հիմա բան դա դարձել ինչ-որ արարողություն, gender party կոչվում է, լսել եք, գիտեք, չէ ասեք, հավաքվում են սաղ ազգուտակով, արա ինչ-որ ծուխ մուխ են բաս թողում, կրակ են տրաքսում, եթե կապու ծուխ եղավ տղայա, բարդագույն եղավ աղջիկա, դիք ինչ արդ, հրոմի պապ եք ընտրում, թե երեխիսերը, մի սենց հետաքրքիր և մազալու արարողություն էլ հնարավորը մենք այսօր բեմի վրա կազմակերպենք, եթե դեմ չեք իհարկե, բացատրեմ ինչում նա հարցը։ Օրեր առաջ շատ հարգարժան մի երիտասարդ տղա, որը պարզվեց մեր մշտական հանդիսատես, նա կապ հաստատեց, ասեց, «Հով ջան, մի յուրօրինակ բան եմ ուզում անեմ, բան, երեխու սերը հնարավորը մարտահրավերի ժամանակ համալիրի բեմից դու ասես»։ Ես չմերժեցի ճիշտ ասած, չգիտեմ ճիշտ եմ արել, թե սխալ է, դուք երևի կասեք, բայց համեղ թեմատիկ էր էլի, նաև կարծում եմ նաև հետաքրքիր կլինի ձեզ համար, ուղղակի չգիտեմ որտեղ են նստած, Կարեն, երթվում եմ, մենք ծանոթներ չենք, ընկերներ, Կարեն, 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 վայ, կինը չգիտեր, նայեք, արդեն սեր, եկեք ծափարեն, ջեմ, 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 մի համաչեք, համեցեք, Կարեն ջան, դուք գալիս եք, թե կնոջնեք, կնոջնենք ուղեքցին, շարունակում ենք ծափահարել մեր ապագա մայրիկին, բարև ձեզ, շնորհավորում եմ ձեր տոնը, ձեր անունը, Նոնա, Նոնա ջան, սա ձեզ, ինչպես եք, անակնկալի եկաք, այս ջոկ է, լեիք թե չէ, հա, ապրի ձեր ամուսինը, շատ լավ բանա կազմակերպել, ձեր երեխայի սերը գրված ա, այո, այո, գրված ա թղթի վրա, այդ թուղթը ծրարի մեջ ա, ծրարն էլ վաղուց ինձ մոտ ա, բայց ճիշտ ասած ես էլ չեմ բացել, որ այսինքն իսկապես բան լինի, անակնկալ, ծրարը, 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 արա ես իշ մեծ բեմ ա, 15 մետր վազում ես, որ ծրարը վերից, շատ լավ ա, և այսպես, բայց հեչ կմտածեք, որ ձեր երեխայի սերը Կարեն Դեմիրճյանի անվան մարզ ամերկային անվան ինչ կարծիք։ Չեմ։
Հուզվել եք, իսկ ինչ եք ուզում ավելի շատ, տղա թե աղջիկ? Հարվելություն, առաջի բալիկն է, տիր, իսկ դուք կարծում եք տղա թե աղջիկ, ընկերներ, տղա, ովա կարծում որ տղա է, ծափահարեք, հասկանալի էր, ովա կարծում որ աղջիկ է երեխան, բալկոնները լրիվ աղջիկ են բալետանում, հասկացած չէ, համարը, Ես նայեմ, ես նայեմ, ես նայեմ, ձեզ չասեմ, ձեզ չասեմ, ինտրիգա պահում էլի։ Եվ այն ու ամենայնի վերջին վարկյաններին մայրական սիրտը ինչ ա հուշում, ինչ ա ձեր երեխայի սերը, ձեր կարծիքով։ Տղա, մայրական սիրտը երբեք չի սխալվում։ Բայց այսօր սխալվեց, դուք աղջիկ եք ունենալու սիրելին։ Բայց չակ հաղվեցին, մեկ էլ իմ աղջկա սերը իմանալուց էր ծուզվել։ Բայց թեմատիկ եղավ, մարդի ութին համահունչ, աղջիկ, լավա, շատ, շատ ապրեք։ Ծաղիկներ, ծաղիկներ, տիկնոչը, հնգրեմ, ես կբերեմ, դուք բերեք ծաղիկները։ Ես էլ նվեր բերեմ մեր կողմից, մի հատ գեղեցիկ նվեր ենք պատրաստել։ Բրավո, եկեք իսկապես ջերմ ծափահարություններ։ Շնորհավորում եմ, եղբայրս, Աստծով լինի, առողջ բալիկ թողծունի, առողջ հաջողակ, անփորձանք և ուրախ։ Սա Արծաթից մաքուր հուշանվերա, մաքուր էլ իրենց յանը, բրիլյանտ, 8 կարատ Արծաթ, հա, չէ, Արծաթից, այ էսա, մեծ, որ դուք էլ տեսնեք, այսօրվա հուշնա մարտահրավեր 2023 թիվ, հետևնել մարզահամերգային համալիրը, սա ձեզ, ձեր բալիկը աստծով բարով հերով թողծնվի, մեծանա, մի օր կտաք իրանք, ասեք, քո սերը որոշելուց, ես ինչ դահլիճում, Հովհանես Դավթյանն է նվիրել, ինքն էլ կասի, Հովհանես Դավթյանը ով այն աղմաղ բիձեն, հատալցում, եվս մեկ անգամ, ջերմ ծափահարություններ, մերսի շատ, բայ, հուզվեցի է, այս մի տեսակ, աղջիկներին հատուկ բանա, չէ, հետ հուզվել է, սիրում եք, չէ, սենց գզիկ բաները, աղջիկները շատ հուզական են, շատ են, որ ասենք ընկերոջ հետ քայլումա, մեկ էլ անձրևա գալիս, մարդ ամիսն է ասենք, նայք, կսոս, երկինքը արտասվում է, արա աղբորպես, աղբորպես, մարդ ամիսն է, պարվի ուլերն է, ամեն օր, առավոտից իրիգուն, չրմա, ինչ արտասվել, ես շատ խորանում է մեկ էլ ընգնում է ասենք բաների դաշտ, աստղագուշակների եմ, որ ասում են, դու ինչ ես բան, ասում այցեղ ջուր եմ, ախր ես ձուկ եմ, մեր մեջ չի կարա ոչ մի բան լինի, շուն ու կատու չենք, ձուկ այցեղ ջուր, ինչ չի կարա լինի, մեկ կարա բացած, իմ լոգիկայով, գիտեք երբ չի կարա մեր մեջ ինչ-որ բան լինի, երբ որ ես իսկական այցեղ ջուր եմ, ինքը իսկական ձուկ, այդպես հուզական եք դուք, էմոցիոնալ, դրա համար կին քաղաքական գործի չհամարյա չունենք, որտև քաղաքականության մեջ, հաջան, շատ վատա, չէ, կարող է առաջադրվելու ցանկությունը, առաջիկ կար, իսկապես վատա, բայց գիտեք մի կողմից էլ լավ է, որտև եթե, հլը պատկերացեք մեր վարչապետը կին լիներ, մտածել եք հեչ, լավ կներ, ինչը լավ կներ, ավելի արագ բարի կտար երկիրը, բայց չէ, պատկի ասեք վարճապետը կին լիներ, ասենք հապկի համաժողովին նստած են, մեկ է լուկաշենքոն միատ բանը ասում, սրտով չի լնում, պատկի ասնում եք, ոնց դուրը կշխկսնի, դուս կգա, դուսակալին իրա լուկաշենքոյի ընդհանուր նկարները ջնջու� Մարդ կա, բայց տենց չի մտացում, մարդ կա ինքը, հերիք չի, կանոչ հետ միասին, մտնում է քաղաքականություն, մենց քաղաքականությունը մտնեմ ինքն,
Գնոջ հետն։ Սիրելի տիգնայք և վերջ։ Իսր դանց, շնորհավորում եմ ձեր մարդի 7-ն և ապրիլի 8-ն։ Մաղթում եմ ձեզի շատ հետարքիր մաղթումներ, որ միշտ լեք տենց կանացի ու էլեգանտնի։ Շնորհավոր ձեր մայրությունն ու գեղեցկությունն։ Ու հավեսի են ընգրում, սկսում են հերթով շնորհավորել։ Հարգելի սիրելի կնանիկ, ասենք է Ծառուկյանն շնորհավորում ձեր մարդի 8-ը, եղբայր ջան։ Դու գիտեք, թե ես ինչքան շատ եմ սիրում 8 թիվը։ Համար ուզում եմ, որ դուք միշտ 8-րդ երկնքում լինեք։ Զգաք ձեզ 8-րդ երկնքում։ Ու համապատասխան թող ժպիտը ձեր դեմքից անպակաս լի, ոնց որ իմ դեմքից է միշտ անպակաս։ Ձավոր մարդի 8 և Սուրբ Ծնունդ։ Միտեղ բարի երեկո։ Միտեղ բարի լույս։ Հանին, հանին հեռախոսներ, արա, նայ։ Արա, ես ինչ ազգը։ Ես գիտեմ, դուք եք ինձ փուրը տալու վերջը։ Հատկապես մի հատ գովազդ էինք նկարել պարոն Ուկասյանի կերպարով։ Տեսած կլինեք, նայել եք մարտահրավերի գովազդ։ Հետո իրա ուղիղ եթերներին անդրադարձել էր, մի տեսակ էր խոսում, բան, ինչ-որ բան, սովան ես լսի բան, ման հասկացա, որ դուրը չեք, այդ մի քանի օրը տունը չէինք մնում։ Երեխե քնավակեցի, գնացինք մամայի տուն, ասի կարողա գա մեր տուն հանկարծ։ Բայց մենակ չէր գալու։ Հա, մենակ չէր գալու, այ։ Ես գիտեմ, տիկին ջան, դրա համար էլ գնացի։ Ուզում եմ շնորհավորեմ սիրելի կանայք ձեր միամսյակը, կանացի երջանկություն եմ մաղթում, որց մասսային էլ, ովքեր նվերից ու խոդվը մեն, ուզում եմ ասեմ, որ ուշադիր լինեք ձեր կանանց, հոգտարեք, ինչ է կարող ասել չշարունակվի, մի որ առավոտը զարթնեք, դենա կուլիկ թողե գնացելա։ Պարզվի ուրա, Լաս Վեգասա մնամ։ Սիրելի ազիգներ և կանայք, հաշվի առնելով երկրում ստեղծված առօրեական ծանր մթնոլորտը, այն ամենայնիվ ուզում եմ շնորհավորել ձեզ, ցանկանալ որ միշտ լինեք կանացի, ինչ լինեք խնամբաց, ինչ լինեք գեղեցիկ, ինչ լինեք երիտասարդ, ով այնքան երկարախոսում ծերանում են էլ, ինչ երիտասարդ։ Սիրելի կանայք, շնորհավորում եմ ձեր այս պուպուշ քյութ տոնը։ Ձեր տոն նա ձեր լեզով եմ խոսում, էլի քյուց։ Ցանկանում եմ, որ միշտ երջանիկ լինեք, ձեր կողքին ունենակ ամուր տղամարդ, ով կընդունի ձեր ինքնորոշման իրավունքը և տարածքային ամբողջականություն։ Մեր տատիկներին եմ շնորհավորում, ուզում եմ երկար ապրեն, որ միշտ լսենք իրենց տատական խորհուրդները ու վերջապես ունենանք անկախ տատական համակարգ։ Սիրելի հանդիսատես, ձեր խնդրանքով ավելացրել ենք ասի ասեմ ստենդափ կատակերգության եւս մի քանի ներկայացումներ։ Մայիսի 3-ին, 5-ին եւ 9-ին ժամը 19:30-ին Սունդուկյանի անվան թատրոնում։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը, քանի որ դրանք սպառվում են շատ արագ։ Ասի ասեմ, չասեք չասեց։ Դե իսկ ես, սիրելիներս, ես ձեզ ամենամեծ սրտով եմ շնորհավորում։ Նախ շնորհակալ եմ, որ եկաք, այսօր անցկացրեցիք այս երեկոն մեզ հետ, անչափ շնորհակալ եմ, ես
Սա իմ կյանքում էր բացառիկ ներկայացում, մասշտաբի իմաստով, լեվելի իմաստով, ու դա դրա մեծ գործոնը ձեր դուք եք, կարելի ասել։ Ուզում եմ, որ ձեր աչքերի փայլը երբեք չխամրի։ Ուզում եմ, որ միշտ ունենաք ձեր կողքին սիրող տղամարդ։ Իսկ տղամարդկանց մաղթում եմ, չէ, տղամարդկանց չեմ մաղթում, տղամարդկանց խնդրում եմ և պարտադրում, հոգ տարեք ձեր կանանց, սիրեք, ուշադրություն դարձրեք։ Դուք շատ լավ գիտեք, որ եթե մի փոքր ուշադրություն ես դարձնում կնոջը, տասնապատիկ վերադարձնումը, մի փոքր սիրում ես, հազարապատիկ հետ ա տալիս։ Տենցա թե չէ, կանայք, իհարկե տենցա։ Ու մենք տղամարդիկ, որ մի քիչ էլ ձեզնից փնփնթում ենք, դժգոհում ենք, նեղանում ենք, ճղայնանում ենք, էդ էլ ա ձեզ շատ սիրելուց։ Իմացեք, աշխարհի ամենա լավ կանայք հայ կանայք են, սիրելի հայ կանայք, այս են գեղեցիկ, լսում եմ բաժակը, ուխում եմ ձեր կենասը, սիրում եմ ձեր շատ, երեք առողջ, երեք երջան